պայքարեց եւ կրճատեց հաշվի տարբերությունը։ Տուգանայինից կատարած հարվածով գոլ խփեց Բենիկ Հովհաննիսյանը։ Սա է օրացույցը, պետք է հարմարվել եւ փորձել պաշտպան Պրինց Էբենեզերը եւ կիսապաշտպանի համար, բայց Մանուկյանն այսօր թիմին չի օգնի։ Կան ֆուտբոլիստներ, ովքեր վերադարձել են արտուն, Նիկոլաս Կալուկյանը այսպես հետ փոխանցում է կատարում եւ հետևենք զարգացումներին նման իրավիճակներում, երբ տարածությունը սահմանափակ է։ Հիմա Կալուկյանն է հարվածում, Նիկոլաս Կալուկյան! Շքեղ հարվածով բացում է խաղի հաշիվը, երկրորդ անընդմեջ խաղում դառնում է գոլի հեղինակ Ուրարտուի հարձակվողը։ Մրցեք Հովհաննիսյանը փոխանցեց, Մկրտչյանը խլեց գնդակը Թաթոսյանից, Սիդամոնիձեն ամեն գնով խանգարում էր Կալուկյանին, բայց վերջինս միևնույնն է իր գործն արեց։ Ահա տեսեք Մկրտչյանի խլումը եւ հարվածը ախում է գրոյի ուղղությունը, հարված ստացավ Սիդամոնիձեից, գրոյը շարունակվում է, Բրունո Միշել բարձր է հարվածում, Միշել, Բրունո Միշել, փոխանցում ձախ Վելոսա, Վելոսա, Բոկովը տիրում է գնդակին, նահանջեց արդեն Վանը, Փիլոյան, լավ փոխանցում էր Վելոսա, Բրունո Միշել եւ փրկվում է Վանը։ Հրաշալի փոխանցում էր եւ չի հասնում Պոլյակովը, այո, փոխանցում Վելոսային, գերազանց փոխանցում էր Վելոսա, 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 Դանիլա Բոկով։ Վում է հիմա Սամուելը, Կալուկյան, Օլեգ Պոլյակով, Օլեգ Պոլյակով, 2-0։ Ուրարտուն փայլուն հակագրոյի արդյունքում կրկնապատկում է իր առավելությունը։ Կենտրոնում սխալվեց Սամուելը եւ Ուրարտուն Դատարյանը մտավ պայքարի մեջ, խլեց գնդակը Սամուելից, Կալուկյանը եւս այնտեղ էր, նա գոլին գումարում է նաեւ գոլային փոխանցում եւ հիանալի եզրափակեց։ Ահա տեսեք, երկու կողմից շրջափակեցին Սամուելին եւ Կալուկյանը օգնում է գոլ խփել Պոլյակովին։ Ձախ ոտքով հարվածեց դեպի հաճախ 5 ֆուտբոլիստով։ Պոլյակով, Վելոսա, Վելոսա փոխանցում եւ սահանքում Մարկովիչի։ Վելոսա, Վելոսա հարված դեպի մոտակա անկյուն։ Անկյունայինից Ուրարտուն գոլ բաց թողեց Փյունիկի դեմ մրցավեճում, իսկ հիմա Մկոյանը հարվածեց Բարկով։ Կալուկյան, Նիկոլաս Կալուկյան հարված, Բոկովը վերցնում է գրոհի ժամանակ։ Կորցնում է գնդակը Ուրարտուն։ Սամուել Ռեյս հարված եւ Միշիև։ Եվ ավարտվեց առաջին խաղակեսը։ Ուրարտու Վան 2-0։ Ուրարտուն հաղթում է այս պայադրությամբ, ընդմիջումից հետո կվերադառնանք Ուրա շարունակում է այս կազմով խաղալ։ Երկրորդ խաղակեսն սկսված է գնդակով Շարեն Ցավանյան թիմն է։ Մարգարյանը, բայց Վելոսան նախընտրում է այլ ուղղությամբ փոխանցել Բրունո Միշել, Բոկովը հեռացնում է գնդակը։ Նիձեն Աղասարյան, Աջ, Մելքոնյան, Կարեն Մելքոնյան, փոխանցում, Փիլոյան շեղ է հարվածում։ Կան միացավ, Կարապետյանը փոխանցում է գնդակը Էմեկային, բայց Էմեկան նորից է հարվածում եւ ավելի շատ բան են թույլ տալիս Վանին անել։ Կարապետյան եւ Միշիև։ Լավ չկասեցրեց գնդակը Պետրոս Ավետիսյանը։ Չկար խախտում, Պետրոս Ավետիսյան։ Շրջանցում է նաև Ցիմբալյուկին, հարվածում է, ամեն ինչ լավ է։ Մալքոնյանը դրա համար փոխանցում է Պոլիարուսին։ Պոլիարուս, Պոլիարուս, Մելքոնյան։ Կավարտվեր, բայց պայքարը շարունակվում է։ Մարկովիչ բարձր է հարվածում։ 4-ից 2-ը Ուրարտուից, մեկը Նոայից, մեկը ԲԿՄ-ից։ Խաղն ավարտված է, Ուրարտու Վան 2-0։ Շնորհավորում եմ Ուրարտուի բոլոր երկրպագուներին եւ ամբողջ անձնակազմին հաղթանակի կապակցությամբ։ Խաղը մեկնաբանեց Արման։